27 օրը շատ կարևոր պահք է սկսվում, հայոց առաջավորած պահքը։ Ես ձեզ հիմա մի պատմություն պատմեմ, թե ինչպես եղավ, որ մեր ազգի մեջ մի անգամ ազգի թագավորը և ամբողջ էլիտան լսեցին մի սուրբ մարդու, 5 օր պահք պահեցին, զղջացին իրենց մեղքերի համար, մկրտվեցին հանուն Քրիստոսի, հանուն Սուրբ Երրորդության, և դրանից հետո մեր ազգը ոսկեդար ունեցավ։ Երբ որ մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչը խորվիրապից դուրս եկավ, 65 օր քարոզում էր ավետարանը, նախքան ժողովրդի մկրտելը։ Վերջի 5-րդ օրը, վերջի 5 օրը տրթաթագավորին և հայոց ազգի էլիտային, իշխաններին, օլիգարխներին, հարուստներին, չգիտեմ, զորավորներին, առաջավորներին և ժողովրդին ասեց 5 օր ծոմ պահեք, նոր կմկրտվեք հանուն Տեր Իսուս Քրիստոսի Սուրբ Երրորդության։ Եվ գիտեք ինչ եղավ, մեր ամբողջ ազգի թագավորը և էլիտան, իշխանները, ժողովուրդը 5 օր պահքուցոն պահեցին։ Այդտեղից էլ նշանավորվեց այս պահքը, Գրիգոր Լուսավորիչը հաստատեց հայոց առաջավորած պահքը։ Սիրելի ժողովուրդ, 27 օրը սկսվում է այս պահքը, և գիտեք ինչ, այս պահքի 5-րդ ուրբաթ օրը հայ առաքելական եկեղեցին տոնում է Հովնան Մարգարեին և Նինվեի ապաշխարությունը։ Հիմա մեր իրավիճակը շատ նման է Նինվեի իրավիճակին։ Արցախը բլոկադայի մեջ է, շրջափակման մեջ է, Արցախում կա 120,000 ժողովուրդ, Նինվեում նույնպես կար 120,000 ժողովուրդ։ Աստված խոսում էր Նինվեի ժողովրդի հետ, Աստված խոսում է մեր հետ, ավետարանի միջով, հայ առաքելական եկեղեցու միջով, սուրբ խոսքով իր։ Կլսենք արդյոք։ Խնդրում եմ ձեզ, 27 օրը շատ կարևոր պահք է սկսում, պահեք այդ պահքը, զղջումով պահեք։ Նայեք, մենք չենք կարող հաղթել մեր դեմ կանգնած դժվարություններին առանց Քրիստոսի։ Եթե հավատում եք, դուք էլ մարդկանց հետ կիսեք այս խոսքերը, որպեսզի մարդիկ էլ իմանան, որպեսզի 27 օրը ինչքան մարդկանցով որ հնարավոր է, ովքեր հասկան, մենք 5 օր պահք պահենք զղջումով, չմեղադրենք ոչ մեկին, այլ մեղադրենք ինքներս մեզ, ամեն մեկս փորձենք հիշել մեր սեփական մեղքերը, մեր սեփական սխալ բաները, մեր սեփական գործած անօրենությունը, միտեղ հայուել են, միտեղ աբորտ են արել, միտեղ թքել են գետին, միտեղ չգիտեմ ինչ են արել, միտեղ մեկի տունն են քանդել, միտեղ մեկի հետևից են բամբասել, միտեղ փառասիրություն են արել, միտեղ ագահություն են արել, ամեն մեկս զղջանք մեր սեփական մեղքերի համար, Նինվեի օրինակով։ Ձեզանից ու ինձանից է կախված, բոլորից է կախված, թե հայ ժողովուրդը, Հայաստանը կդառնա 21-րդ դարի Նինվե և կլինի ապաշխարության ու լույսի ու փրկության օրինակ ամբողջ աշխարհի համար և առաջերտի մեր բոլորի փրկության համար, թե հայ ժողովուրդը կդառնա Սոդոմ ու Գոմոր։ Հիմա մեզանից է կախված։ Խնդրում եմ ուշադիր լսեք այս խոսքերը։ Ինչ էլ անենք մարդկային ջանքերով, չի լինելու։ Չի լինելու մարդկային ջանքերով։ Աստված խոսում է մեր հետ ավետարանի միջոցով, Աստված խոսում է մեր հետ Աստվածաշնչի միջոցով, հայ առաքելական եկեղեցու միջոցով։ Լսեք այս խոսքը։ Ու գիտեք հարցը ինչ է, որ մեր ազգի մեծամասնությունը լրիվ անհաղորդ է այս ամեն ինչին։ Ճիշտ է, հիմա ես ձայնագրությունը ես ձեր հետ խոսում եմ, հավանաբար մի քանի տասնյակ հազար մարդիկ կդիտեն կամ երբեմն ավելի, բայց էլի մեր ազգի միլիոնավոր մարդիկ չեն իմանում այս բաների մասին։ Դրա համար սիրելի քրիստոնյա քույրեր ու եղբայրներ, աղաչում եմ ձեզ, ձեզանից է կախված ինչ կլսեն մարդիկ մեր ազգում։ Կիսեք այս ձայնագրությունը ձեր ընկերների հետ, դուք ինքներդ գրեք ձեր այդ ջրին, դուք ինքներդ խոսեք, դուք ինքներդ պատմեք, հորդորեք, քաջալերեք, զղջում քարոզեք, ապաշխարություն քարոզեք, որպեսզի մարդիկ ամեն մեկը կարողանա հրաժարվել իր չարությունից։ Ամեն մեկը զղջա, մի պահ հիշի, որ ախր ես էլ սխալ բաներ եմ ասել, ու միգուցե ես հիմա արժանիորեն իմ արածի հատուցումն եմ ստանում այս կյանքում։ 27 օրը շատ կարևոր պահք է սկսվում, հայոց առաջավորած պահքը։ Խնդրում եմ ձեզ, իշխաններ ու թագավորներ, հայ ազգի առաջավորներ և ժողովուրդ, պահեք այդ պահքը, պահեք զղջումով, պահեք ապաշխարությամբ, պահեք սեփական մեղքերի նկատմամբ արցունք թափելով և Տեր Հիսուս Քրիստոսի անունը զղջումով կանչելով, դավանելով կանչելով, չեմ ասում միայն հավատալով, այլ դավանելով Քրիստոսին։ Աստված օգնական ու պահապան։